Հարգելի հյուրեր, մեկնարկում է Հայաստան Դաշինքի ծրագրի և թիմի ներկայացման միջոցառումը։ Բեմ է հրավիրվում Հայաստան Դաշինքի անդամ, Հայաստանի Հանրապետության նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանը։ Սիրելի բարեկամներ, բարի երեկո։ Այսօր ձեր ուշադրությանն ենք ներկայացնելու Հայաստան Դաշինքի նախընտրական ծրագիրը, որն անվանել ենք 365 օր, ապագան սկսվում է հիմա։ Մեր աշխատանքները սկսելու համար թույլ տվեք բեմ հրավիրել այսօրվա հիմնական բանախոսներին։ Հայաստան Դաշինքի անդամներ Աննա Գրիգորյանին, Ազգային ժողովի պատգամավոր, վերածնվող Հայաստան կուսակցության փոխնախագահ, Արմեն Չարչյանին, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Լիլիթ Գալստյանին, Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի անդամ, բանասիրական գիտությունների թեկնածու, հրապարակախոս, Ալեքսանդր Խաչատուրյանին, ֆինանսական և բանկային իրավունքի խորհրդատու։ Հարգելի թիմակիցներ, այժմ առաջարկում եմ դիմավորենք Հայաստան Դաշինքի առաջնորդներին։ Վահե Հակոբյան, վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ, Իշխան Սաղաթելյան, Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի ներկայացուցիչ և Արցախի Հանրապետության առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան։ Սիրելի հայրենակիցներ, առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգել 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակը։ Շնորհակալություն։ Մեծարգո պարոն նախագահ, հարգելի թիմակիցներ, սիրելի հայրենակիցներ, ցանկանում եմ 365 օր, ապագան սկսվում է հիմա ծրագրի ներկայացումը, սկսել մի շատ կարևոր և սկզբունքային նախաբանով։ Մեր հասարակությանը ներկայացվող այս ծրագիրը
մենք չենք համարում ավարտում փաստաթուղթ։ Սա մեր սկզբունքային դիրքորոշումն է։ Մեր նպատակն է հետադարձ կապի միջոցով ստանալ առաջարկներ, նոր գաղափարներ, ինչու՞ չէ, նաև առարկություններ։ Մենք կոչով դիմում ենք հանրությանը, տարբեր սոցիալական խմբերին, մասնագիտական համայնքներին։ Ձեր առաջարկները, ձեր կարծիքները չափազանց կարևոր են մեզ համար։ Սրանով մենք շեշտում ենք մեր թիմի սկզբունքային մոտեցումներից մեկը՝ մասնակցային կառավարում։ Հայաստանը կարիք ունի բոլոր կարող ուժերի, կարող անհատների ներուժի համախմբման։ Ծրագիրը մտնելու է Հայաստանի բոլոր գյուղերն ու քաղաքները, բազմաթիվ տներ ու աշխատավայրեր, եւ մենք սպասում ենք ձեր առաջարկներին, ձեր դիտողություններին, որպեսզի վերջնական փաստաթուղթը լինի ավելի որակյալ, ավելի արդյունավետ եւ ամբողջական։ Դրա իրականացումից մեր պետությունն ու մեր քաղաքացիները ավելի մեծ արդյունքներ կտեսնեն։ Հաջորդ հանգամանքը, որի վրա ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, ծրագրի տրամաբանությունն է։ Հասկանալի է, որ ոչ բոլոր ոլորտներն են տեղ գտել այս ծրագրում։ Դա ուղղակի անհնար է։ Մենք այս փաստաթղթում շատ դեպքերում ներկայացրել ենք մոտեցումներ եւ առաջընթացի հիմնական գաղափարները, իսկ որոշ հարցերում կոնկրետ քայլեր։ Այս իմաստով սա տեսլականների, գաղափարների եւ կոնկրետ գործողությունների համատեղում է։ Մի բան անկեղծ պետք է ընդունել։ Այս պահին մենք չենք տիրապետում իրավիճակի մանրակրկիտ գնահատականին։ Օրինակ չգիտենք, թե տնտեսությունը իրականում ինչքան վատ վիճակում է։ Չեմ բացառում, որ այն շատ ավելի վատ վիճակում է, քան մենք պատկերացնում ենք։ Նման պատկեր է շատ ոլորտներում։ Այդուամենայնիվ, Ա. Մենք ելնում ենք Հայաստանի այսօրվա իրողություններից։ Բ. Մենք առաջնորդվում ենք պետության զարգացման, վերելքի հեռանկարով։ Այս փաստաթուղթը ձեր առաջարկների, քննարկումների, շտկումների արդյունքում կարող է վերափոխվել եւ դառնալ ապագա կառավարության գործունեության իրատեսական ծրագիր։ Մեր թիմն առաջարկում է աշխատող երկրի կոնցեպցիան։ Դա վերաբերում է պետական համակարգին, որը պետք է աշխատի շատ արդյունավետ ու լավ բարձրատրվի։ Դա վերաբերում է անհատին, որը պետք է ունենա իր կյանքը կառուցելու լայն հնարավորություններ։ Դա վերաբերում է մասնավոր հատվածին, որը պետք է ունենա աշխատելու եւ զարգանալու բարենպաստ պայմաններ։ Դա վերաբերում է ստեղծագործող մարդուն, որը պետք է ձգտի ստեղծել ժամանակակից արժեքներ Հայաստանում եւ աշխարհին ներկայանալ դրանցով։ Աշխատող երկրի կոնցեպցիայի հիմքում մարդն է։ Այն մարդու մասին է եւ մարդու համար է։ Մենք պետք է որպես հիմնական ռազմավարական գաղափար արձանագրենք, որ մեր երկրի ամենամեծ կապիտալը մարդն է։ Սա չպետք է լինի միայն կարգախոս, սա պետք է լինի մեր զարգացման, մեր երկարատև հեռանկարի հիմնաքարը։ Միայն այդպես մենք կարող ենք ստեղծել անվտանգ, ժամանակակից ու զարգացող պետություն։ Միայն այդպես մենք կարող ենք լինել միջազգային հանրության եւ ժամանակակից աշխարհի մի կարևոր մասը։ Ես ցավով եմ արձանագրում, բայց վերջին 3 տարում ամենամեծ տապալումներից մեկը տեղի ունեցել հենց այս հարցում՝ մարդու որպես ամենաբարձր արժեքի եւ որպես ամենաթանկ կապիտալի արժեզրկումը։ Մեր գաղափարները կարող են իրագործվել երկու հիմնական պայմանների առկայությամբ։ Առաջին, պետության ներսում պետք է գերիշխի արդարությունը, պետք է բացառել անպատժելիությունը, ընտրովի արդարադատությունը եւ պոպուլիզմը։ Հանուն ճշմարտության պետք է ասել, որ դրանց որոշ դրսևորումներ ունեն 30-ամյա պատմություն, բայց դրանք պետք է մնան անցյալում։ Դրանք մի շարք այլ գործոնների հետ միասին Հայաստանի ժամանակակից եւ քաղաքակիրթ բարքերով պետություն դառնալու հիմնական խոչընդոտներն են։ Երկրորդ, յուրաքանչյուր անհատի եւ ողջ հասարակության զարգացման հաջողության հիմնական գրավականը ավանդական ու ժամանակակից մոտեցումների ու արժեքների օպտիմալ համադրումն է։ Այդ իմաստով մենք կրկին կարող ենք դառնալ մեր տարածաշրջանում տեմպի, բարեփոխումների, կազմակերպվածության եւ հաջողության սիմվոլը։ Հարգելի բարեկամներ, ծրագիրը հագեցած է
եւ մեզ ահռելի աշխատանք է սպասում։ Մենք պետք է ամեն պահի արդյունք գրանցենք։ Ընդհանուր հաջողության համար չափազանց կարևոր են նաեւ երկրի մթնոլորտը, հանրային գերիշխող տրամադրությունները։ Մենք պետք է աշխատանքով վարակենք ողջ երկիրը եւ այդպիսով հանենք այն ներվը, այն լարվածությունը, որն այսօր արկա է յուրաքանչյուր կոլեկտիվում, յուրաքանչյուր բակում, յուրաքանչյուրի տանը։ Մենք պետք է ձգտենք, որ պետությունը մտնի մեր տները, հեռուստացույցի էկրանից ու սոցցանցերից միայն օբյեկտիվ տեղեկատվությամբ, համերաշխության եւ միասնական հասարակության գաղափարներով, հայրենասիրության քարոզով եւ իհարկե հույսի ու առաջընթացի հաստատակամությամբ։ Մենք պետք է ունենանք այնպիսի Հայաստան, որը քաղաքացիների համար ուղղակի իմաստով ապրելու երկիր է, իսկ հյուրերի համար հյուրընկալ։ Մենք կարող ենք եւ պետք է ունենանք ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այսօրվա շնորհանդեսին լսելու ենք 7 հիմնական ելույթ։ Մենք փորձել ենք ընդգծել այն թեմաները, որոնք մեր կարծիքով ամենից շատ են հետաքրքրում մեր հայրենակիցներին։ Ներկայացված ծրագրում առկա են 3 ոլորտներ, որոնք առաջին հերթին կապված են մարդու հետ՝ կրթություն, առողջապահություն եւ մշակույթ։ Հայտնի է, որ 21-րդ դարը տեխնոլոգիաների եւ նորարարության գիտելիքների դարաշրջան է։ Մրցակցությունը որոշվելու է նրանով, թե ով եւ ինչպես է գիտելիքներ է ստեղծում ու ինչպես է այն փոխանցում երիտասարդ սերնդին։ Մեր երկրի զարգացման տեմպերը մեծապես պայմանավորված կլինեն հատկապես կրթական համակարգի վիճակով։ Այն մասին, թե ինչպես ենք պատրաստվում զբաղվել կրթության հարցերով, կպատմի ազգային ժողովի պատգամավոր, վերածնվող Հայաստանի կուսակցության փոխնախագահ Աննա Գրիգորյանը։ Համեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի հյուրեր, ընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Մեծ պատիվ է ինձ համար ներկայացնել Հայաստան դաշինքի կրթության եւ գիտության քաղաքականության ծրագրի հայեցակարգային հիմնական դրույթները։ 21-րդ դարում առավել քան երբևէ ակնհայտ է, որ որակյալ կրթությունը պետության ռազմավարական առաջնահերթությունը պետք է լինի։ Կրթությունը եւ գիտելիքը ազատ մարդու, պատասխանատու քաղաքացու, առողջ հասարակության, ազգային արժեքների պահպանման եւ ուժեղ պետության առհավատչյան է։ Այն իհարկե նաեւ բարեկեցիկ կյանքի գրավականն է։ Այն ընտանիքները, որտեղ չկա բարձրագույն կամ մասնագիտական կրթություն ունեցող որևէ անդամ, մեր երկրում ունեն եկամտի ամենացածր ցուցանիշները։ Ուստի մեզ համար կրթությունը, գիտությունը լինելու են պետական քաղաքականության առանցքային առաջնահերթությունները։ Մենք որակյալ եւ ժամանակակից կրթություն ենք ապահովելու երկրի ողջ տարածքում, բացառելով լեռնային, բարձր լեռնային եւ սահմանամերձ համայնքներում դպրոցների օպտիմալացումը։ Համայնքներում դպրոցների միավորումը, փակումը հաճախ հանգեցնում է ներքին միգրացիայի, ինչի արդյունքում բազմաթիվ գյուղեր կարող են դատարկվել։ Մենք չենք կարող թույլ տալ, որպեսզի մարդաթափ լինեն հատկապես սահմանամերձ գյուղերը եւ այն էլ այսօր։ Մեր երեխաներն իրավունք ունեն մեծանալ եւ կրթություն ստանալ իրենց ծննդավայրում եւ հանուն երեխաների միջնակարգ կրթությունն ապահովելու ընտանիքները չպետք է ստիպված լինեն լքել իրենց տները, տեղափոխվել հարևան գյուղ, հետո մարզկենտրոն։ Ես հաճախ եմ լինում սահմանամերձ բնակավայրերում եւ ամենաանհանգստացնող խնդիրներից մեկը, որ բնակիչները հաճախ բարձրաձայնում են, ուսուցիչների պակասն է։ Ուստի գյուղերում դպրոցների աշխատանքը լիարժեք կազմակերպման եւ անհրաժեշտ մասնագետների պակասը լրացնելու նպատակով կներդրվի այդ համայնքներում աշխատող ապագա ուսուցիչների սոցիալական երաշխիքների համապարփակ համակարգ։ Հարգելի հյուրեր, մրցունակ կրթության եւ որակյալ գիտելիքի երաշխավորն իհարկե արհեստավարժ մանկավարժն է, բայց եկեք անկեղծ լինենք։ Մանկավարժը մեր օրերում կորցնում է այն հեղինակություն ու դերը, որ պետք է ունենար կրտսեր սերնդի կյանքում եւ հասարակության մեջ։ Ես սա ցավով եմ ասում, ինքս լինելով մանկավարժ։ Այս առումով Չերչիլը նույնիսկ ասում էր, որ ուսուցիչներն ունեն այնպիսի իշխանություն, որի մասին վարչապետները միայն երազել կարող էին, բայց ցավոք Չերչիլյան ուսուցչի մասին պատկերացումներն այնքան էլ չեն արտացոլվում մեր իրականության մեջ։ Ուստի օրվա հրամայականն է հենց այսօր վերարժևորել մանկավարժի տեղն ու դերը մեր հասարակությունում։ Ի վերջո մանկավարժի ինքը զինվոր է, հրամանատար եւ պետությունը պարտավոր է հատուկ հոգացություն դրսևորի նրանց նկատմամբ, ավելացնի բյուջետային ծախսերը մանկավարժների սոցիալական բարեկեցությունը բարձրացնելու համար։
Աշխատավարձերի բարձրացմանը զուգահեռ պետք է ապահովի մանկավարժի մասնագիտական որակավորման բարձրացման շարունակականությունը։ Պետությունը չպետք է տնտեսի դպրոցի եւ կրթության վրա առհասարակ։ Խոսելով մանկավարժին տրամադրվող սոցիալական երաշխիքներից, կարծում եմ անարդար է, որ հաճախ մոռացության են մատնվում նախակրթարանների աշխատակիցները, ովքեր չեն համարվում սոցիալական ծառայության շահառուներ։ Կատարելով շատ բարդ եւ պատասխանատու աշխատանք մեր փոքրիկների հետ, վերջիներս չեն օգտվում սոցիալական փաթեթի շրջանում տրվող առավելություններից։ Այս անարդարությունն ըստիս պետք է շտկել։ Հայաստան դաշինքը նաև նախատեսում է մինչև 50%-ով ավելացնել բնագիտություն, տեխնոլոգիա, ճարտարագիտություն, մաթեմատիկա եւ հայագիտական ուղղություններով մասնագիտությունների ֆինանսավորումը մեկ ուսանողի մասով։ Սա կարևոր, բայց ըստիս ոչ բավարար պայման է հետագայում նշյալ ոլորտներում գիտության զարգացման համար։ Շղթան ամբողջացնելու համար անհրաժեշտ է գիտության տրվող գումարը էապես ավելացնել։ Ժամանակակից երիտասարդը փայլուն ավարտելով դպրոցը, հետագայում նաև համալսարանը, անհեռանկարային է համարում գիտական գործունեությամբ զբաղվել հաշվի առնելով անհամաչափ ցածր վարձատրությունը։ Եվ որպես արդյունք նախընտրում է գիտության մեջ մասնագիտական ռեալիզացիան իրականացնել կամ արտերկրում, կամ պարզապես դադարում է զբաղվել գիտությամբ։ Այս իրավիճակը պետք է շտկել, եւ այդ առումով մենք որդեգրելու ենք գիտության կառավարման եւ ֆինանսավորման արդյունավետ մոդել։ Սահմանելու են գիտության գերակա ուղղությունները, դրանք ծառայեցնելով երկրի անվտանգային խնդիրներին, ռազմաարդյունաբերության ոլորտին։ Իրականացվելու են համալիր միջոցառումներ ապահովելու գիտության արդյունքը կոնկրետ, կիրառական ու սպառողական արդյունքների վերածելու ողջ շղթայի աջակցումն ու ֆինանսավորումը, ինչպես նաև գիտական արդյունքի ստեղծման բոլոր փուլերից դրա առևտրայնացման ապահովումը։ Կձևավորվի անձեռնմխելի կապիտալով պետական հիմնադրամ, որը կֆինանսավորի գիտական առաջնահերթությունների ուղղությամբ արտերկրյա առաջատար մասնագետների մեր գիտական եւ բուհական համակարգերում մասնակի եւ ամբողջական ներգրավվածությամբ դասավանդումը եւ երկարաժամկետ գիտական գործունեությունը։ Մոտ ապագայում կապակենտրոնացվի եւ կթվայնացվի դպրոցների ավարտական քննությունների եւ բուհերի միասնական ընդունելության քննությունների անցկացման համակարգը։ Թվայնացումը թույլ կտա բարձրացնել կրթական արդյունքների որակի վերահսկողությունը։ Ընդունելության քննությունների կազմակերպման ապակենտրոնացումը թույլ կտա ապագա ուսանողներին քննությունները հանձնել իրենց մարզերում։ Սրանք ընդհանրապես հայեցակարգային առանցին դրույթներ են եւ մենք կարծում եմ դեռ բազմաթիվ առիթներ կունենանք խոսելու յուրաքանչյուրի մասին ավելի խորը։ Հարգելի հայրենակիցներ, ես խորապես համոզված եմ, որ այսօր մեր հասարակության մեջ առկա արժեքային ճգնաժամ, ինչու չէ նաև ինքնության ճգնաժամի արմատները պետք է փնտրել հենց կրթության մեջ, եւ հետեւաբար այս ճգնաժամից դուրս գալը եւս պետք է լինի կրթության եւ գիտության ոլորտի զարգացման միջոցով։ Եվ թույլ տվեք խոսքս ամփոփել Կոնֆուցիոսի հայտնի հետևյալ խոսքերով. Եթե ուզում ես կերակրել քո ժողովրդին 1 տարի, ծորեն ցանիր։ Եթե ուզում ես կերակրել քո ժողովրդին 10 տարի, ծառեր տնկիր։ Եթե ուզում ես կերակրել քո ժողովրդին դարերով, կրթիր երեխաներին։ Եվ այո, ուժեղ Հայաստանը ինտելեկտուալ Հայաստանն է, որտեղ կրթությունն է ծնում իրավունք։ Եվ մենք կառուցելու ենք ուժեղ ինտելեկտուալ Հայաստան։ Մենք դա անելու ենք, վստահ եղեք։ Շնորհակալություն Աննա։ Սիրելի բարեկամներ, ակնհայտ է, որ նորմալ սովորելու, ստեղծագործելու եւ աշխատելու համար մարդը պետք է լինի առաջերտին առողջ։ Առողջապահության զարգացումը եւ առողջապահության ոլորտի ներուժը Հայաստանում միշտ բարձր է եղել, բայց ցավոք հատկապես վերջի տարին համակարգը լուրջ խնդիրներ է արձանագրել, նաեւ պայմանավորված վարակի տարածման հետ։ Ոլորտի հեռանկարների զարգացման եւ արկա խնդիրների հաղթահարման մասով առաջարկում եմ լսենք դոկտոր պրոֆեսոր Արմեն Չարչյանի պատկերացումները։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, Հայաստանի Հանրապետությունում առողջապահական ընդհանուր վիճակը ամբողջովին համահունչ եւ ացանցիալ է երկրի սոցիալ-տնտեսական վիճակին։ Այսօր Հայաստանի տնտեսությունը, ինչպես եւ առողջապահությունը գտնվում են խորը ճգնաժամի մեջ։ Համավարակի եւ պատերազմի արհավիրքը, դրանց սահմռկեցուցիչ հետևանքները,
ավելի քան 5000 զոհված երիտասարդ կյանքեր եւ համավարակից ավելի քան 5500 մահացած մեր հայրենակիցներ, Արցախի 75%-ի կորուստ, բնակչության տոտալ համընդհանուր ընկճախտ, դեպրեսիա, հոգուսով։ Իրականացավ 80 տարի առաջ Մեծն Իսահակյանի ասածը. ես ձեզ ասում եմ կգա հոգուսով եւ դուք կքաղցեք ճոխ սեղանի մոտ։ Այս ամենը մեր ազգն ու երկիրը, իմ երկիրն այրին կանգնեցրեցին գոյատևման խնդրի առջև։ Շեքսպիրյան մշտնջենական հարցը լինել թե չլինել առավել քան արդիական է այսօր։ Մեր միանշանակ պատասխանն է լինել։ Մենք ունենք հզոր ինտելեկտուալ թիմ, ունենք գիտելիքներ եւ հնարավորություն, եւ մենք կարող ենք։ Դրամաբանական հարց է առաջանում։ Իսկ ինչ է անհրաժեշտ անել, որ այս իրավիճակից դուրս գալ եւ ժամանակակից առաջնակարգ, առողջապահական եւ սոցիալ ապահովման համակարգ կառուցել։ Առաջինը՝ մշակել առողջապահության զարգացման ազգային ծրագիր, ռազմավարություն, հաշվարկելով մեր կադրային եւ նյութատեխնիկական ներուժը, ինչպես մոտակա 1-3 տարիների, այնպես էլ հեռակա 5-10 տարիների ժամանակային տիրույթում։ Ընդ որում մոտակա առաջնային խնդիրները պետք է լինեն պատերազմական գործողությունների հնարավոր զարգացումների հավանականությունը դեռևս մեծ է։ Առողջապահական ոլորտը պետք է նախապատրաստել կադրային ներուժի, նյութատեխնիկական բազայի գործողությունների հաջորդականության եւ սինխրոնիզացիայի, առաջնագծի եւ թիկունքի բուժհաստատությունների համագործմանը։ Արդյունավետ եւ համակարգված եւ համալիր պայքար COVID-19 համավարակի դեմ, ինչպես նաեւ հնարավոր բակտերիոլոգիական, բիոլոգիական արհավիրքի կանխատեսումը, որը խիստ հնարավոր է եւ այդ ուղղությամբ կանխարգելիչ աշխատանքները։ Հարգելի բարեկամներ, մեր բազմավեկտոր բազմակողմանի կույր ռանդոմիզացված գիտական ուսումնասիրությունը ցույց տվեց, որ աշխարհում COVID-ը առաջինը մուտք գործեց Հայաստան։ Դեռևս 18 թվականին, որպես COVID-18 իդեմս ներկա իշխանությունների։ Սոցիալական ոլորտում մոտակա ժամանակահատվածում իրագործել հետևյալ խնդիրները. զոհված հերոսների ընտանիքներին բարոյահոգեբանական եւ ֆինանսական աջակցություն, բոլորին հավասարաչափ եւ արդարացի, պետք է կանգնել նրանց կողքին, պետք է կիսել նրանց վիշտը եւ զորավիք լինել։ Վիրավորված եւ հաշմված անձանց հնարավորինս արագ լիարժեք ներառումը հանրային գործընթացներին, ֆիզիկական, սոցիալական եւ աշխատանքային ռեհաբիլիտացիա։ Սա բիբլիական ճշմարտություն է, դու ինձ ձուկ մի տուր, դու ինձ ձուկ բռնել սովորեցրու։ Մենք պետք է հասնենք նրան, որ 11000 մեր հայրենակիցների հոգեբանությունը փոխվի եւ սպառողի հոգեբանությունից անցկացնենք նրանց արարողի հոգեբանության, որ նրանք կարողանան իրենք արարել, իրենք ստեղծել եւ իրենք վայելել։ Եվ վերջինը, տարեց եւ ծեր անձանց թոշակների վերանայում։ Թոշակը պետք է ավելին լինի, քան սպառողական զամբյուղը։ Բոլոր տարեց եւ ծեր անձինք այսօր մեր ծնողներն են, իսկ երիտասարդների նաեւ տատերը եւ պապերը։ Արցախի լեզվով ասած բաբոն ու դեդոն։ Մենք պետք է ապահովենք մեր ծնողների արժանապատիվ ծերությունը եւ դա մեր հոգու պարտքն է։ Հաջորդը բարևլավել բուժօգնության որակը, այն դարձնել հնարավորինս հասանելի եւ մատչելի։ Առաջիկա 5 տարիների ընթացքում առողջապահությունը համապատասխանեցնել եվրոպական բարձր չափանիշներին, ներդնել ազգային չափորոշիչներ եւ գործելակարգեր։ Այս հարցում մեծ դեր ունեն բժշկական ասոցիացիաները եւ պետությունը պետք է համագործակցի ոլորտի հետ հետադարձ կապի ձևաչափով։ Իդեպ, մի փոքրիկ պատմական էքսկուրս կատարելով հիշենք, որ
Նախագահ Քոչարյանի օրոք առողջապահության բյուջեն 3 միլիարդ դրամից բազմապատկվեց 20 անգամ մինչև 60 միլիարդ դրամ։ Էլեկտրոնային թվային առողջապահություն։ Առողջապահությունում տվյալների ճշգրիտ հաշվարկված հիմնավորված հավաքագրում, որի հիման վրա կարելի է կառուցել ավտոմատ կառավարման համակարգեր։ Դրա համալիր ներդրումը կարող է կտրուկ բարձրացնել ինչպես բուժօգնության որակն ու արդյունավետությունը, այնպես նաև բացառել հնարավոր շեղումներն ու բարդությունները։ Համոզված եմ, որ հեռու չէ այն օրը, երբ հնարավոր կլինի արհեստական բանականության կիրառումը առողջապահության ոլորտում։ Այս հարցով ես բավականաչափ քննարկումներ եմ ունեցել անձնավորության հետ, ում ես անսահման հարգում եմ։ Ի վերջո նա ինձ ասաց, որ ես մեծ երազող եմ, քանի որ ես խոսում էի անգամ այն դրվագներից, որ արհեստական բանականության կիրառումից հետո կարելի կլինի եւ ախտորոշումները եւ բուժումները լրիվ կանոնակարգել եւ անգամ այդ բանականությունը կարող է հուշել բժշկին, որ նշանակված 4 դեղերից առաջինը կամ ենթադրենք երրորդ իրար հետ համատեղելի չեն կամ ունեն կողմնակի արդյունքներ եւ այլն։ Անգամ այդ մակարդակով եւ դրանով կարելի է նաեւ չափելի դարձնել բժշկի աշխատանքի որակն ու արդյունավետությունը։ Ի վերջո իմ մեծ բարեկամն ինձ ասաց, որ ես մեծ երազող եմ։ Եվ դա իմ գերագույն գնահատականն էր, որովհետև այսօրվա երազանքը վաղվա իրականությունն է։ Անվճար բուժօգնություն, պետպատվեր, սկզբունքը մեկն է։ Գումարը պետք է գնա հիվանդի հետևից եւ ոչ թե հիվանդը գումարի։ Հիմնական թիրախը պետք է լինի սոցիալապես անապահով եւ անկարող խավը։ Բուժօգնությունը բոլորի համար պետք է լինի լիարժեք եւ արդյունավետ։ Հրաժարվել բուժհաստատությունների պետպատվերի քվոտա տրամադրելու արատավոր երևույթից։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի կարողանալու է ստանալ անհրաժեշտ ծավալի բուժօգնություն նախընտրած բուժհաստատությունում։ Բուժօգնության կառավարումը եւ ֆինանսավորումը պետք է լինի ճշգրիտ հաշվարկված, արդարացի եւ ճկուն։ Ապահովագրական բժշկություն։ Հայաստանի Հանրապետությունում դեռևս անբավարար ընդգրկվածություն ունի այն, սակայն բոլոր կանխատեսումներով մոտակա ժամանակահատվածում կիրառվելու է լայնորեն։ Երկու դիտարկում. կիրառել ինչպես բուժօգնության որակի եւ ծավալի, այնպես էլ դրա ֆինանսավորման ստորին շեմ։ Այսինքն, տվյալ հիվանդին ըստ տվյալ ախտաբանության բուժ հաստատությունը պարտավորում է լավագույնս բուժել այն բոլոր ծրագրերի եւ գործառույթների եւ չափորոշիչների սահմաններում, որը կլինեն ներդրված։ Իսկ ապահովագրական ընկերությունը պարտավորվում է ոչ պակաս վճարել այդ բուժման համար։ Եվ երկրորդ, պետական ապահովագրական գործակալությունը, որն ի դեպ նույնպես ստեղծվել է նախագահ Քոչարյանի օրոք, եւ մասնավոր ապահովագրական ընկերությունները պետք է գործեն համատեղ, միասին, փոխ լրացնելով միմյանց, սակայն յուրաքանչյուրն իր տիրույթում եւ սահմաններում, եւ գործընթացների կառավարումը եւ հսկողությունը պետության բացառիկ իրավասությունն է։ Մարզային առողջապահություն։ Մեր հիմնական խնդիրներից է լինելու մայրաքաղաքի եւ մարզերի բուժօգնության ծավալների եւ որակների զգալի տարբերության հնարավորինս նվազեցումը։ Դրանով մենք կուժեղացնենք թե մարզերը, թե սահմանամերձ գոտին։ Մոտակա ժամանակաշրջանում յուրաքանչյուր մարզում ձևավորել բարձրակարգ կադրերով եւ սարքավորումներով հագեցած առնվազն 1 բուժկենտրոն։ Բժշկական կրթություն եւ գիտություն։ Սա բժշկական գործի եւ բժշկագիտության հիմքն է։ Կատարել 2 քայլ. հարգանք եւ շարժարիտ, respect and motivation, եւ հսկողություն, control։ Պետք է հարգել գիտաշխատողին, դասախոսին, գիտելիք պարգևողին, ըստ արժանվույնս գնահատել նրանց աշխատանքը
եւ զգալի բարձրացնել եկամուտները։ Միևնույն ժամանակ հսկել նրանց տրված արդյունքի ծավալն ու որակը եւ դրանց համապատասխանությունը։ Հասնելու ենք նրան, որ ինչպես Երևանի պետական բժշկական համալսարանն, այնպես էլ Հայաստանի առաջատար բուհերը ընդգրկվեն աշխարհի 1000 լավագույն համալսարանների ցանկում։ Իրավական կարգավորումներ։ Մեր առաջնահերթ խնդիրներից է լինելու կանոնակարգել առողջապահության նախարարություն, բուժհաստատություն, բժիշկ, բուժսահարու հարաբերությունները։ Շատ կարևոր բան եմ ասում բոլոր բուժաշխատողների համար, որ դեռևս մինչև հիմա կուլուարային խոսակցություններում բոլորը խոսում են այդ մասին, բայց չի եղել։ Ստեղծել բուժաշխատողների իրավական, մասնագիտական, սոցիալական, ֆինանսական եւ բարոյահոգեբանական պաշտպանվածության գործնական արդյունավետ մեխանիզմներ։ Քանզի այսօր բժիշկը երբեմն տարբեր իրավիճակներում անպաշտպան է։ Մենք պետք է հասկանանք, որ բարձրագույն մասնագետը, բարձրակարգ մասնագետը, դա ազգային արժեք է։ Նրանց վրա հիմնվելով մեր հայրենիքը պետք է վերածնվի։ Մենք գիտենք, մենք կարող ենք եւ մենք անելու ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պրոֆեսոր։ Սիրելի բարեկամներ, ամեն ինչից բացի ժամանակակից գլոբալ գործընթացներում մեզ համար կարևոր նշանակություն է ստանում հատկապես այս ժամանակահատվածում ժամանակակից հայի ազգային ինքնության պահպանման խնդիրը։ Հենց մշակույթն է այն հիմնաքարը, որ ձևավորում եւ ամենավառ կերպով արտահայտում է այդ ինքնությունը։ Հենց մշակույթը կարող է դառնալ այն ոլորտը, որտեղ հնարավոր է ռացիոնալ ձևով համատեղել ավանդականն ու ժամանակակիցը։ Այն մասին, թե մշակույթի զարգացման կոնկրետ որ ասպեկտներն են լինելու մեր դաշինքի ուշադրության կենտրոնում, կպատմի Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի Գերագույն մարմնի անդամ, հրապարախոս Լիլիթ Գալստյանը։ Համեցեք։ Սիրելի ներկաներ, տիկնայք եւ պարոնայք, ինձ համար մեծագույն պատիվ է թեկուզ եւ համառոտ ներկայացնել մշակույթի ոլորտի մեր ծրագրերը։ Աշխարհում չկա զարգացող գեթ մեկ պետություն, որն իր հոգեվոր անվտանգության համալիրում բացառիկ տեղ չհատկացնի մշակույթին։ Մենք եւս մեր հավաքական ներուժի համախմբումն ու մեր ազգային պետականության ամրապնդումը չենք պատկերացնում առանց մշակութային նվաճումների։ 3 տարի առաջ, երբ օպտիմալացման հիմնավորմամբ միավորվեցին մշակույթի, սպորտի եւ կրթության նախարարությունները, պարզ էր, որ ազգային ինքնության եւ պետականության համատեքստում չի գիտակցվում եւ չի կարեւորվում մշակույթի դերակատարությունը, բայց դա բոլորովին էլ պատահականություն չէր։ Ազգային շատ արժեքների եւ ինստիտուտների կողքին հենց գիտակցաբար էր թիրախավորվել մշակույթը։ Թիրախավորվել էր, որովհետև նրանց ինքնություն եւ ամուր ողնաշար ունեցող քաղաքացի պետք չէր։ Նրանք եկել էին թույլատնելու մեր դիմադրողականությունն ու խոցելի դարձնելու ազգային պետությունը։ Հիմա ես համոզված ասում եմ, ես համոզված հայտարարում եմ, որ այս կարճամիտ վերաբերմունքը յետևում է մնալու, որովհետև իշխանության է գալու մի թիմ, որն ունի մշակույթի դերի համակողմանի արժևորում եւ պատրաստվում է այն հանրային գիտակցության անբաժանելի մասը դարձնել։ Ես հպարտ եմ, ասելու, որ մեր թիմի Հայաստան դաշինքի համար կրթության, գիտության կողքին մշակույթը եւս լինելու է պետական քաղաքականության առանցքային առաջնահերթություն։ Մենք գիտակցում ենք, որ մեր հասարակության մեջ տիրող արժեքային խորը ճգնաժամը հաղթահարելու եւ Հայաստանի քաղաքացի ձևավորելու կենսական հենասյուներից մեկը մշակույթն է։ Մենք համոզված ենք, որ մեր լեզվի, մեր հավատի, մեր եկեղեցու կողքին մեր ինքնության հիմնական հենասյունն է մշակույթը, այն դեմքը, որով աշխարհը ճանաչել է հային եւ այսուհետ եւս ճանաչելու է։
Մեր թիմի կողմից իրականացվող մշակութային քաղաքականությունը սահմանում է կոնկրետ նպատակներ եւ մենք գիտենք ինչպես հասնել դրանց։ Այդ քաղաքականությունը պատասխանելու է մեր հասարակության առջև կանգնած կարևորագույն խնդիրների։ Ինչ երկիր ենք կառուցում, ով է նրա քաղաքացին, ուր ենք գնում։ Այդ քաղաքականությունը կենսունակ է լինելու ամեն ուր, հանրակրթության մեջ, մասսայական լրատվամիջոցներում, քաղաքաշինության մեջ, ճարտարապետության մեջ, արտաքին քաղաքականության մեջ եւ առհասարակ մեր հոգեվոր առողջացման եւ երկրի սոցիալ-տնտեսական փոփոխությունների համատեքստում։ Տարիներ շարունակ մշակույթը կրել է թեր ֆինանսավորման կնիքը։ Իբրև ռազմավարական առաջնահերթ ոլորտ, մենք մերժում ենք մշակույթի ֆինանսավորման մնացորդային մոդելը եւ անցնելու ենք առաջանցիկ ֆինանսավորման։ Մենք հասնելու ենք նրան, որ ստեղծագործ, տաղանդավոր հայ մարդը, հայ երիտասարդը ունենա հայրենիքում ստեղծագործելու եւ պետության աջակցությունը ստանալու բոլոր հնարավորությունները։ Մշակութային կապիտալի հաշվարկով մենք որդեգրելու ենք ոլորտի զարգացման բեկումային ծրագիր Հայաստան 2026։ Ազգայինի նկատմամբ ակնածանք ձևավորող շարունակական ծրագրերով կանխվելու են մեր ինքնությանը սպառնացող վտանգները, հաղթահարելու ենք հոգևոր սովը, աղքատությունը։ Բարձրացվելու են գեղարվեստական կրթության մակարդակն ու հասանելիությունը, մշակվելու են գեղարվեստական կրթության նոր չափորոշիչներ։ Արդյունավորվելու է Սփյուռքի ներուժը եւ մեծանալու է նրա մասնակցությունը մեր մշակութային կյանքում։ Աջակցություն է ցուցաբերվելու Սփյուռքյան ազգային մշակութային կառույցներին եւ հատկապես այն կառույցներին, որոնք ազգանվեր հայապահպանական գործունեություն են իրականացնում։ Բարելավելու է ոլորտի օրենսդրությունը, ինչը հնարավորություն կտա առավելագույնս պաշտպանել պատմամշակութային անշարժ հուշարձանները, զարգացնել թանգարանային գործը, գրադարաններն ու ժամանակակից արվեստը։ Մենք ապակենտրոնացնելու ենք թանգարանային ցանցը, ժամանակակից տեխնոլոգիաների ներդրումով եւ շենքային պայմանների բարելավումով արդիականացնելու ենք թանգարանները։ Որդեգրվելու է պետության կողմից պաշտպանվող պատմության եւ մշակույթի հուշարձանների պահպանման, արժևորման եւ հանրահռչակման նոր չափանիշներ։ Պետությունը խրախուսելու եւ աջակցելու է ոչ պետական մշակութային կոլեկտիվներին, ստեղծագործող անհատներին, նրանց հնարավորություն տալով բարենպաստ պայմաններով օգտագործել մշակութային ենթակառուցվածքները, հաստատությունները։ Սիրելիներ, մեր մշակույթը թերևս մեր ամենամրցունակ բրենդն է, այդպիսով նաև միջազգային երկխոսության անսպառ ռեսուրս։ Սրանով պայմանավորված կմշակվեն հայկական մշակութային արտադրանքի արտահանման, միջազգայնացման, արվեստի շուկաներում նոր մեխանիզմներ եւ նոր քարտեզներ, ինչը հնարավորություն կտա միջազգային հարթակներում ապահովել Հայաստանի Հանրապետության արժանապատիվ ներկայությունը։ Մենք բարձրացնելու ենք մշակութային եւ ինտելեկտուալ էլիտաների հետ պետության եւ հասարակության երկխոսության մակարդակը։ Հայ մտավորականի եւ մշակույթի գործիչի ձայնը պիտի արժևորվի եւ պիտի լսելի լինի։ Մենք մշակելու ենք անձեռնմխելի կապիտալով ֆոնդերի օրենսդրությունը, ինչը թույլ կտա շահութահարկի մինչև 5% փոխանցել մշակութային հիմնադրամներին, նաև խթանել ներդրումները։ Եվ ամենակարևորը, մշակույթի ոլորտում մեր ստանձնած պարտականություններն ու ծրագրերը կյանքի կոչելու համար մենք կառավարության կազմում վերականգնելու ենք մշակույթի նախարարությունը։ Սիրելի տիկնայք եւ պարոնայք, ես ներկայացրի մեր ծրագրի մի փոքր մասը միայն։ Մեր թիմը Հայաստան դաշինքը համոզված է, որ մշակույթի մեջ մեծ պրագմատիզմ կա։ Ընտրելով Հայաստան դաշինքին, դուք ընտրում եք ապրող, արարող, մշակութային եւ ստեղծագործ Հայաստանը։ Շատ շնորհակալություն Տիկին Գալստյան։ Սիրելի բարեկամներ, որակյալ կրթությունը, լիարժեք առողջապահությունն ու ժամանակակից մշակույթը կմնան միայն ձգտում եւ ցանկություն, եթե երկրում զարգացման համար չլինեն անհրաժեշտ տնտեսական պայմաններ։ Ներդրումներ, նորարարություն, խաղի արդար ու հավասար կանոններ։ Ահա այն առանցքային կատեգորիաները, որոնց մասին հաճախ ենք լսելու մեր տնտեսական փորձագետներից։ Իսկ ամենակարևորը բոլորի համար
աշխատելու հնարավորության ստեղծելն է։ Տնտեսական քաղաքականության ոլորտում մեր մոտեցումների եւ որոշ լուծումների մասին կպատմի ֆինանսական եւ բանկային իրավունքի խորհրդատու Ալեքսանդր Խաչատուրյանը։ Համեցեք։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, այսօր ես խոսելու եմ մեր թիմի տնտեսական քաղաքականության մասին։ Ամենայն հավանականությամբ դուք ակնկալում եք, որ ես պետք է խոսեմ հնայի կամ տնտեսական ակտիվության ցուցանիշի աճի մասին։ Անշուշտ բոլոր այս ցուցանիշները շատ կարևոր են եւ եղել են մեր այս ծրագիրը մշակելու հիմքում եւ լինելու են մեր ուշադրության կենտրոնում հետագայում։ Սակայն այսօր ցանկանում եմ անդրադառնալ բոլոր այս ցուցանիշների դրական, իրական եւ հավանաբեր ամենակարևոր փոփոխության մասին, դրսեւորման մասին, այն է աշխատատեղերի մասին։ Ներկայացնելու եմ այն գործողությունները, որոնք ապահովում են նոր աշխատատեղերի ստեղծումը։ Ընդ որում, խոսքը այնպիսի աշխատատեղերի մասին չեն, որոնք մեզանից ոմանց վիճակագրորեն դարձնում են զբաղված աղքատներ, այլ այնպիսի աշխատատեղերի մասին է խոսքը, որոնք իրականում տալիս են բարեկեցիկ կյանք ունենալու հնարավորություն։ Տնտեսական այս միջոցառումները կազմելիս հիմքում ենք դրել մեր ամենակարևոր ռեսուրսը՝ մարդուն։ Այսօրվա մարդկային կապիտալի ժամանակակից տնտեսության պայմաններում մենք հավատացած ենք, որ մենք ունենք բոլոր շանսերը լինելու պահանջված եւ մրցունակ։ Մեր քաղաքականության կենտրոնում լինելու է մարդը եւ մենք ձգտելու ենք ապահովել, որ ցանկացած Հայաստանում ապրող ցանկացած անձ, ով ուզում է ունենալ աշխատանք, ունենալու է այնպիսի աշխատանք, որով ապահովելու է իր եւ իր ընտանիքի բարեկեցությունը։ Նոր աշխատատեղերի ստեղծման գործում մենք իրականացնելու ենք մի խումբ գործողություններ։ Նախ եւ առաջ իրականացնելու ենք ներկա իրավիճակի մանրամասն ինվենտարիզացիա, որպեսզի հասկանանք այսօրվա ճգնաժամի խորությունը։ Այնուհետ շատ կարճ ժամանակահատվածում ձեռնարկելու ենք միջոցառումներ տնտեսական ճգնաժամի արդյունքները զսպելու կամ չեզոքացնելու ուղղությամբ։ Ակնհայտ է, որ մենք պետք է կանխենք ճգնաժամի հետևանքով մեր հայրենակիցների աշխատատեղերի կորուստը։ Երկրորդ, իրականացնելու ենք ներդրումների ենթակառուցվածքներում։ Մենք ունենք բազմաթիվ նոր ենթակառուցվածքներ կառուցելու եւ եղած ենթակառուցվածքները նորոգելու անհրաժեշտություն։ Հատկապես այսօր դա դարձել է հրատապություն Սյունիքում եւ մեր արևելյան սահմաններում։ Անշուշտ այս ենթակառուցվածքների կառուցումը եւ հետագա շահագործումը պահանջելու է մեզանից շատերի մասնակցություն եւ հետեւաբար ստեղծելու է աշխատատեղեր։ Եթե դա լինելու է պետական պարտքի հաշվին, ապա մեր մոտեցումը շատ պարզ է։ Պետական պարտքի հաշվին կատարում են միայն այնպիսի ծախսեր, որոնք ստեղծում են մեր եւ մեր սերունդների համար ապագա բարեկեցություն։ Արտաքին պարտքը աշխատավարձ եւ պարգևաճառ վճարելու համար չէ։ Այս ծրագրերի իրականացմանը մենք մասնակից ենք դարձնելու նաեւ մասնավոր հատվածին։ Առաջին հերթին իրականացնելու ենք պետության մասնավոր գործընկերության ծրագրեր, որոնց միջոցով մեզ համար կարևորություն ներկայացնող ճանապարհները, ջրամբարները, դպրոցները, հիվանդանոցները եւ այլ ենթակառուցվածքները կատարելու են ներդրողների մասնակցությամբ։ Իսկ այն դեպքում, երբ մասնավոր հատված այս գործընթացին մասնակցելու է պետական գնումների միջոցով, ապա դա գերազանցապես լինելու է թափանցիկ պետական գնումների գործընթացի, այլ ոչ թե վերջերս պոպուլար դարձած մեկ անձից գնումների միջոցով։ Երրորդ, կենտրոնանալու ենք նաև օտարերկրյա ներդրումների ներգրավման վրա։ Առաջին հերթին աշխատանք են կատարելու այն ներդրողների հետ, որոնք այսօր արդեն Հայաստանում են։ Ակնհայտ է մի բան, որ այսօրվա ներդրողները մեր դեսպաններն են, եւ եթե իրենք դժգոհ են, ապա նոր ներդրումների մասին մտածել անիմաստ է։ Զուգահեռաբար օրենսդրական եւ ինստիտուցիոնալ միջոցառումների եւ ներդրողների հետ անհատական աշխատանք կատարելու միջոցով մենք ներգրավելու ենք նոր ներդրումներ։ Միայն առաջին տարվա ընթացքում ակնկալում ենք շուրջ $500 միլիոն նոր ներդրումային ծրագրերի մեկնարկ։ Իսկ 5 տարվա ընթացքում թիրախավորելու ենք ընդհանուր 3 միլիարդի ծավալը։ Չորրորդ, բարելավելու ենք գործարար միջավայրը։ Տարբեր հետազոտություններ ցույց են տալիս, որ օտարերկրյա ներդրողները որևէ երկրում ներդրում դիտարկելու ժամանակ ավելի մեծ ուշադրություն են դարձնում գործարար միջավայրին, քան օրինակ նույն հարկերին։ Մոտեցումը պարզ է։ Կառավարությունը միջամտելու է մենայն ժամանակ, երբ որ կա խթանելու, աջակցելու կամ պաշտպանելու անհրաժեշտություն։ Ընդ որում բոլոր այդ միջամտությունները լինելու են թիրախային,
խիստ արդյունավետ եւ հնարավորինս ոչ ծախսատար բիզնեսի համար։ Էապես բարձրացնելու ենք լիցենզիաների, թույլտվությունների եւ նմանատիպ այլ համաձայնությունների ստանալու գործընթացը եւ օրինակ սկսելու ենք շինթույլտվություններից։ Իսկ բոլոր այն ընթացակարգերը, որոնք գոյություն ունեն ինչ-որ պետական մարմնի կամ պաշտոնյայի կարևորությունը բարձրացնելու համար, ուղղակիորեն վերացվելու են, որովհետև դրանք անիմաստ են եւ որևէ օգուտ չեն տալիս մեր բիզնեսին։ 5-րդ. Ներդրելու ենք աջակցության նոր մեխանիզմներ, տնտեսական նոր ծրագրեր։ Առաջին հերթին կենտրոնանալու ենք բնականաբար համավարակի հետևանքով տուժած տնտեսության ճյուղերի համար ճգնաժամային միջոցառումների իրականացման վրա։ Մեր բիզնեսի մրցունակությունը բարձրացնելու համար ընդլայնելու ենք պետական աջակցության եւ սուբսիդավորման գործիքակազմը, վարկային տոկոսների սուբսիդավորում, լիզինգ եւ այլն, որը հնարավորություն կտա օրինակ գյուղատնտեսության կամ տնտեսության այլ ճյուղերում նոր սարքավորումներ, հաստոցներ եւ այլ հիմնական միջոցներ, որոնք ավելացնելու են մեր մրցունակությունը ու արտադրողականությունը ներդրումներ եւ ձեռք բերելու համար։ Մենք քաջ գիտակցում ենք, որ այս մեխանիզմների լայնածավալ կիրառման համար մենք պետք է անդրադառնանք արդենից գոյություն ունեցող վարկավորման մեխանիզմներին, այդ թվում նաև անդրադառնանք արդենից տրամադրված վարկերին։ 6-րդ. Հարկային քաղաքականությունը եւ վերջարարությունը դարձնելու ենք ավելի պարզ եւ խթանող։ Մեր համոզմամբ հարկային քաղաքականությունը պետք է լինի խթանող, այլ ոչ թե տուգանող։ Այս համատեքստում մենք անդրադառնալու ենք հարկատեսակների կրճատման եւ վերանայման հարցին։ Օրինակ անպայման քննարկման առարկա ենք դարձնելու շրջանառության հարկի շեմի ավելացումը, վերջերս աղմուկ բարձրացած գույքահարկի հարցը, կամ օրինակ հարկային արտոնությունների մեխանիզմներ ենք ներդնելու տեխնոլոգիական վերազինումն իրականացնելու համար։ Մենք պետք է մշտապես զգանք այն թամբային կետը, որն ապահովում է տնտեսության ամեն ճյուղի զարգացումը եւ միաժամանակ հնարավորություն է տալիս հավաքագրել մեր քաղաքացիների առօրյա խնդիրները լուծելու համար անհրաժեշտ հարկերը։ Ներդրվելու են տնտեսության զարգացող ճյուղերի համար խթանող հարկային արտոնություններ, օրինակ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Հարկային տերորն անթույլատրելի է եւ ոչ ոք պարտավոր չէ վճարել ավելին, քան հասանելի է օրենքով։ Մենք օրինակ վերացնելու ենք նախքան ստուգման ակտը ամբողջ հարկելի դառնալը, դրանցում արձանագրված պարտավորությունների առնչությամբ քրեական գործերի հարուցման առատավոր պրակտիկան։ Մենք առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնելու նաև մեր հայրենակիցների մասնագիտական կարողությունների մշտական բարելավման վրա։ Այս աշխատանքն անշուշտ իրականացնելու ենք կրթության ոլորտի պատասխանատուների եւ բիզնեսի, ինչպես նաև կրթության ոլորտի մասնավոր մեր գործընկերների հետ։ Բոլորը պետք է համոզված լինեն, որ այն կրթությունը, որն իրենք ստանում են, պահանջված է բիզնեսի կողմից։ Վերջապես, կուզենամ անդրադառնալ նաև մեր ծրագրում առանձնահատուկ տեղ զբաղեցրած մեկ այլ ոլորտին, այն է թվայնացումը, որը մեր համոզմամբ չափազանց կարևոր է։ Ընդ որում թվայնացումը դա ոչ թե միայն թղթայինից դեպի թվային անցնելու սոսկ վարժություն է։ Դա պետական համակարգի աշխատանքի արդյունավետության եւ թափանցիկության բարձրացում է։ Դա կոռուպցիոն ռիսկերի էական նվազեցում է։ Դա ենթակառուցվածքային նոր ծրագրեր են։ Դա տնտեսության արդյունավետության եւ արտադրողականության բարձրացում է։ Այս կարևորագույն գործընթացի միջոցով մենք ավարտին ենք հասցնելու ամբողջական թվային կառավարության ձևավորումը։ Վերջի վերջո մի օր պետական մարմինները պետք է դադարեցնեն քաղաքացիներից ուզել իրենց անձնագրի պատճենը, այն անձնագրի, որը նույն այդ պետությունը տվել է իրեն։ Վերջի վերջո պետական մարմինները քաղաքականություններ մշակելիս պետք է ունենան ճշգրիտ տեղեկատվություն, այլ ոչ թե ընդամենը պատահական ինչ-որ թվեր։ Այս օրակարգի համատեքստում անդրադառնալու ենք խելացի մասնագիտություններին, թվային ենթակառուցվածքներին, կիբերանվտանգությանը եւ թվային տնտեսությանը։ Սիրելի հայրենակիցներ, հավատացեք, որ ես կուզենայի երկար պատմել, թե ինչ այլ կարևոր եւ հետաքրքիր ծրագրեր ունենք մենք։ Սակայն կարծում եմ, որ այլևս պատմելու եւ խոսելու ժամանակը չէ, ինձ թվում է արդեն գործելու ժամանակն է։ Հետևաբար առաջարկում եմ անցնենք գործի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Ալեքսանդր։ Ակնհայտ է, որ մեկ ելույթով հնարավոր չէ ներկայացնել տնտեսական ոլորտի բոլոր խնդիրները ու հնարավոր լուծումները։ Մենք ակնկալում ենք մասնագիտական համայնքի հետ ավելի ընդլայնված եւ խորը երկխոսություն տնտեսական թեմաներով։ Միաժամանակ մենք ելնում ենք այն իրողությունից, որ մարզերում է այսօր կուտակված երկրի տնտեսական աճի հսկայական պոտենցիալը։ Մենք պետք է արմատապես փոխենք գյուղերում առկա իրավիճակը։ Այդ մասին կխոսի
Վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վահե Հակոբյանը։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, պատերազմից հետո Հայաստանը հայտնվեց նոր մարտահրավերների առաջ։ Տասնյակ համայնքներ դարձան սահմանապահ։ Ասում ենք սահմանապահ, որտեղ իրանք սահմանամերձ չեն։ Մի քանի միջպետական, ինչպես նաև համայնքային ճանապարհները հայտնվեցին թշնամու նշանառության եւ առանձին դեպքերում վերահսկողության տակ։ Այս պայմաններում պետք է կատարել մեծ ծավալի աշխատանք, որպեսզի երկիրը դուրս բերել ստեղծված ճգնաժամից։ Հարգելի հյուրեր, տնտեսական ներուժը երկրում հիմնականում կենտրոնացվել է Երևանում եւ 1-2 մարզերում։ Ինչի հետևանքով առաջացել են կենսամակարդակի խիստ տարբերություններ։ Հաշվի առնելով այս հանգամանքը, անհրաժեշտ է առավել մեծ ուշադրություն դարձնել մարզերի համաչափ զարգացմանը։ Իսկ մայրաքաղաքի պարագայում առաջնորդ է լուծել 2 հարց։ Երևանը պետք է հարմարավետ լինի բնակիչների եւ գրավիչ տուրիստների համար։ Եթե մենք ուզում ենք ունենալ համաչափ զարգացած պետություն, ապա առաջին հերթին պետք է ունենալ բարեկարգ եւ անցանելի ճանապարհներ։ Հաշվի առնելով երկրի տնտեսական զարգացման հրամայականը, մենք հետամուտ ենք լինելու տրանսպորտային հասանելիությունը ու համակարգի որակը բարձրացնելու գործը։ Մենք ապահովելու ենք ՀՀ բոլոր համայնքների տրանսպորտային հասանելիությունը եւ կատարելու ենք անհրաժեշտ աշխատանքներ Երևանի ճանապարհների բեռնաթափման համար։ Մենք մշակելու ենք Հայաստանի միջքաղաքային եւ Երևանի տրանսպորտային նոր սխեմա, ինչպես նաեւ կպատրաստենք էլեկտրոնային քարտեզ, ըստ որի էականորեն կբարելավի գործող ցանցը։ Կմեկնարկվի ռազմավարական նշանակություն ունեցող եւ անավարտ ճանապարհների կառուցումը, մասնավորապես հյուսիս-հարավ ավտոճանապարհի Երևան-Գյումրի հատվածի, Աշտարակ-Թալին, Թալին-Գյումրի ճանապարհները։ Այս համատեքստում մենք կարևորում ենք հյուսիս-հարավ ծրագրի Սիսիան-Քաջարյան 60 կիլոմետրանոց հատվածը, որը ներառելու է 12.5 կիլոմետր թունելային մաս։ Նշված հատվածի կառուցումը կնպաստի Մեղրի անցակետով անցնող բեռնափոխադրումների ծավալի մեծացմանը, իսկ այդտեղով իրականացնում է Հայաստանի ապրանքաշրջանառության շուրջ 40%։ Սա էականորեն կկրճատի տրանսպորտային ծախսերը, կնպաստի տարանցիկ տրանսպորտի ներգրավմանը, ինչպես նաև туриզմի զարգացմանը։ Մենք պետք է մշտական ուշադրության կենտրոնում պահենք միջպետական ճանապարհները, հիմնանորոգելով բոլոր անանցանելի հատվածները։ Հարգելի ընկերներ, խոսելով համայնքների համաչափ եւ կայուն զարգացման մասին, շատ կարեւոր է անդրադառնալ համայնքների խոշորացման ծրագրին։ Մենք գտնում ենք, որ անհրաժեշտ է այս պահին կասեցնել խոշորացման ծրագիրը եւ վերլուծել արդեն իսկ տեղի ունեցած փոփոխությունների դրական եւ բացասական կողմերը։ Այսօր անհրաժեշտ է վերագնահատել մեր բոլոր բնակավայրերի կարիքները, տնտեսական զարգացման հնարավորությունները, հասկանալ առկա խնդիրները եւ սահմանել հստակ ժամկետներ դրանց լուծման համար։ Այժմ անդրադառնանք համայնքային տրանսպորտային ցանցի զարգացման եւ արդիականացման խնդրին։ Թերի զարգացած տրանսպորտային համակարգը, ինչպես նաև վերջին տարիներին անբավարար կապիտալ ներդրումները երկրի զարգացման հիմնական խոչընդոտներն են։ Մենք հետամուտ ենք լինելու տրանսպորտային հասանելիության եւ ծառայությունների որակի բարձրացմանը Հայաստանի բոլոր համայնքներում։ Մայրաքաղաքի եւ մարզերի տրանսպորտի համակարգի բարեփոխմանը հանդիսանալու է երկրի տրանսպորտային ռազմավարության մաս եւ համապետական մասշտաբներով բարեփոխումների մեկնարկ։ Սիրելի ընկերներ, տրանսպորտային ցանցի զարգացումից է կախված նաև Հայաստանի տնտեսական գերակա ճյուղերից մեկը туриզմի զարգացումը։ Ինչպես գիտեք, համավարակի եւ դրան հաջորդած պատերազմի հետևանքով այս ոլորտը կրեց մեծ վնասներ։ Անհրաժեշտ է պետական աջակցություն առկա խնդիրները հաղթահարելու համար։ Խոսքը գնում է հարկային արտոնությունների, պետություն մասնավոր գործընկերության ծրագրերի, սուբսիդիաների եւ հարկերի վերադարձի մեխանիզմների մասին։ Այս ամենը վստահաբար կնպաստի Հայաստանում զբոսաշրջության զարգացմանը եւ բնակչության կենսամակարդակի բարձրացմանը։ Մենք հատուկ ուշադրություն ենք դարձնելու Գյումրու զարգացմանը։
մասնավորապես օդանավակայանի արդիականացմանը։ Այս համատեքստում նաև կարևորում ենք Հայաստանում փոքր ավիացիայի զարգացումը, որի հաջողված փորձը արդեն ունենք Սյունիքում։ Ինչպես գիտեք, արդեն վերակառուցվեց Կապանի օդանավակայանը, ձեռք բերվեց օդանավ, որը պատրաստ է կատարել իր առաջի թռիչքը։ Սակայն հետպատերազմյան ժամանակաշրջանում ի հայտ են եկել անվտանգության խնդիրներ, որոնք հաղթարելուց հետո հնարավոր կլինի իրականացնել Կապան-Երևան, Երևան-Գյումրի եւ հակառակը քվերթներ։ Այս հաջողված փորձը հնարավոր է կիրառել նաև այլ մարզերում։ Ի դեպ, այս ամենը արվել է բացառապես մասնավոր միջոցներով։ Մենք կարևորում ենք նաև պետություն-մասնավոր համագործակցությունը։ Այս շրջանակում նոր լիցք ենք հաղորդելու Դիլիջանում ներդրումների խրախուսմանը։ Իրականացնելու ենք Գորիսի շրջանի Խնձորեսկ համայնքում յուրահատուկ տուրիստական կլաստերի ստեղծման ծրագիրը։ Լոռում նախատեսվում է իրագործել զբոսաշրջության զարգացման ծրագիր, ընդգրկելով Վանաձորը, Ստեփանավանը եւ Ախթալան։ Այս ուղղությունները դառնալու են Հայաստանի եւ Վրաստանի միջև անդրսահմանային զբոսաշրջության յուրօրինակ ուղղություն։ Հարգելի հայրենակիցներ, առանձնատուկ ուշադրություն ենք դարձնելու գյուղատնտեսության ոլորտին։ Մենք վերականգնելու ենք Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը։ Քայլ առ քայլ մեծացնելու ենք մշակվող հողերի մակերեսերը, մշակելու ենք գյուղատնտեսության ոլորտի սուբսիդավորման նոր մոտեցումներ, առաջին հերթին նախապատվությունը տալով ֆերմերի հետ ուղղակի հարաբերություններին։ Առաջիկա գյուղատնտեսական աշխատանքները եւ բերքահավաքը դիտարկելու ենք որպես հրատապ խնդիր։ Գյուղացին չպետք է մտածի իր արտադրած պրոդուկտը երբ եւ ինչ գնով է եւ որտեղ է իրացնելու։ Մթերման գործընթացի պատշաճ ապահովման համար վերամշակվող կազմակերպություններին տրամադրվելու են անհրաժեշտ շրջանառու միջոցներ։ Վերականգնելու ենք, ակտիվացնելու ենք եւ ընդլայնելու ենք գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնների աշխատանքը։ Նպատակ ունենալով գյուղատնտեսության ոլորտում ներդնել եւ կիրառել լայնածավալ արդյունավետ խորհրդատվություն եւ բացառապես դրա վրա հիմնված սուբսիդավորման համակարգը։ Իրականացնելու ենք փոքր եւ միջին ջրամբարաշինության լայնածավալ ծրագիր։ Առաջնահերթ կառուցման են ենթակա 11 փոքր եւ միջին ջրամբարներ՝ Աստղաձոր, Խաչիկ, Արթիկ, Կող, Խնձորեսկ եւ այլ։ Գործարկվելու է Շիրակ Արմավիր ջրատարի կառուցման ծրագիրը։ Արմավիրի տարածաշրջանում կնախատեսվի 5 ջրամբարների կառուցում, որը հնարավորություն կտա շուրջ 5000 գեկտար տարածահատված դարձնել ոռոգելի եւ 52000 հեկտար ստաբիլ ոռոգելի։ Գործուն քայլեր ենք իրականացնելու Հայաստանում օրգանական գյուղատնտեսության արդիականացման ուղղությամբ։ Խրախուսելու ենք ինտենսիվ գյուղատնտեսությունը եւ ջրախնայող ոռոգման համակարգերի ներդրումը։ Սիրելի ընկերներ, իրականում հսկայական ծավալի աշխատանք է մեր առջև, բայց մենք գիտենք ինչպես ենք բոլոր աշխատանքները կատարելու եւ Հայաստանը բերելու պատշաճ միջազգային մակարդակներում մակարդակի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Սիրելի բարեկամներ, մինչ այժմ մենք խոսում էինք այն մասին, թե մարդկանց կյանքը բարելավելու համար երկրում ինչ է պետք փոխել եւ ինչպես։ Այդ խնդիրների լուծման համար միայն ներքին ռեսուրսների մոբիլիզացիան բավարար չէ։ Մենք միշտ ելնելու ենք այն գիտակցումից, որ կան համազգային բնույթի եւ մասշտաբի հարցեր, որ մենք պետք է լուծենք ողջ հայության ջանքերի համախմբման։ Այդ խնդիրները եւ համախմբման առաջարկվող մեխանիզմները կներկայացնի Հայ հեղափոխական դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը։ Հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ։ Իմ գործընկերները ներկայացնում էին հանրային կյանքի տարբեր ոլորտներում մեր ծրագրերը Հայաստանը ապրելու երկիր դարձնելու մեր տեսլականը։ Այո, մենք գիտենք խնդիրները։ Գիտենք այդ խնդիրները լուծելու ճանապարհները։ Մենք ունենք թիմ, փորձառություն,
այդ խնդիրները լուծելու համար։ Մենք նոր որակի ազգային պետության երաշխավորն ենք։ Հարգելի ներկաներ, ստեղծված իրավիճակում արմատական եւ վճռական գործողությունների անհրաժեշտություն կա։ Մեր պետականության ու ինքնիշխանության հետագա կորուստները հնարավոր է հաղթահարել միայն միասնական ազգային պետական քաղաքականությամբ եւ դրանք իրականացնելու վճռականությամբ։ Մենք ունենք այդ կամքը։ Մենք քաջ գիտակցում ենք, որ մեր բոլոր քայլերի հիմքում իբրև առաջնահերթություն ներազգային պառակտվածության հաղթահարումն ու ատելության մթնոլորտի բացառումն է լինելու։ Մենք ընտրում ենք համերաշխ եւ ազգային Հայաստանը։ Վերականգնելու ենք համերաշխության եւ երկխոսության կենսական մթնոլորտը, որպիսի միասին ազգային շահերի շուրջ համախմբված կարողանանք կառուցել ուժեղ Հայաստան։ Ազգային միասնականության օրվա հրամայականն է։ Միայն այդպես է հնարավոր ապահովել Հայաստանի բնականոն զարգացումը, տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, սահմանադրական կարգը, արժանապատիվ խաղաղությունն ու մեր ինքնությունը։ Քաղաքակրթությունների բախումների, իրական եւ ցանցային պատերազմների այս փոթորկոտ ժամանակներում Հայաստանի եւ Սփյուռքի քաղաքական, ֆինանսական եւ մտավոր ներուժի համախմբումը բացառիկ անհրաժեշտություն է։ Այն պետք է արդյունավետ իրացվի տնտեսական, սոցիալական, մշակութային, կրթական, առհասարակ զարգացման բոլոր ուղղություններին համապատասխան։ Ուրեմն չկա հայություն առանց Հայաստան։ Հայաստան, Արցախ, Սփյուռք եռամիասնության շրջանակում ձևավորելու ենք ամբողջական օրակարգ։ Կասեցնելու ենք սպասվող արտագաղթի նոր ալիքը, խթանելու ենք ներգաղթն ու հայրենադարձությունը։ Վերանայելու ենք երկքաղաքացիների երկրի պետական կառավարման մեջ ներգրավելու սահմանափակումները։ Վերականգնելու ենք Հայաստանի հանդեպ Սփյուռքի վստահությունը։ Այդ թվում բացառելու ենք Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցների ոչ կանոնադրային օգտագործումը։ Ձևավորելու ենք Սփյուռքի նյութական կապիտալը Հայաստանում եւ Արցախում ներգրավելու նոր մեխանիզմներ, ներդնելու ենք բազմահարթակ ներդրումային ֆոնդերի համակարգ։ Ստեղծելու ենք բարձր որակավորում ունեցող սփյուռքահայ մասնագետների ներհոսքի հատուկ նպատակային ծրագրեր, հարկային եւ այլ արտոնություններ ենք նախատեսելու բարձր որակավորմամբ արտերկրյա մասնագետների համար։ Ձևավորելու ենք անձեռնամխելի կապիտալով պետական հիմնադրամ, որը կֆինանսավորի գիտական առաջնահերթությունների ուղղությամբ օտարերկրյա առաջատար մասնագետների երկարաժամկետ գիտական եւ մանկավարժական գործունեությունը։ Հետամուտ ենք լինելու հայ ժողովրդի անժամանցելի իրավունքների իրականացմանը, ձգտելու ենք թուրք-ադրբեջանական ագրեսիայի եւ հայ ժողովրդին պատճառված կորուստների միջազգային ճանաչմանը։ Ընդունելու ենք հայոց ցեղասպանության համընդհանուր ճանաչման, դատապարտման եւ հատուցման ընդլայնման աշխատանքները։ Ամրապնդելու ենք ազգային ինստիտուտները, հայաստանյանց առաքելական Սուրբ եկեղեցուն երաշխավորելու են բացառիկ կարգավիճակից բխող հնարավորություններ, իրացնելու մեր հոգևոր կյանքի շինության եւ ազգապահպան կարևոր առաքելությունը։ Հայաստանը լինելու է սոցիալական արդարության եւ բարեկեցության երկիր։ Անապահ ձեռնամուխ ենք լինելու թուրք-ադրբեջանական ագրեսիայի ծանր հետևանքները մեղմելու աշխատանքներին, գերեվարված բոլոր անձանց վերադարձին, զոհվածների եւ անհետ կորածների տվյալների հստակեցմանը։ Ներդնելու ենք պատերազմում վիավորված եւ սահմանափակ կարողություններ ձեռք բերած անձանց սոցիալականացման, վերապատրաստման եւ աշխատանքի տեղավորման ծրագրեր։
Կոնդի պետական ամառանոցները վերածելու ենք ժամանակակից վերականգնողական կենտրոնի։ Փախստականներին ապահովելու ենք բնակարաններով և կյանքի արժանապատիվ պայմաններով։ Զոհվածների և վիրավորների ընտանիքներին տրամադրելու ենք անհրաժեշտ ֆինանսական աջակցություն։ Պատասխանատու քաղաքացի, ներառական հասարակություն, ազգային ուժեղ պետություն։ Սա է լինելու համազգային ներուժի համախմբման ուղենիշը։ Սիրելի հայրենակիցներ, հայ ժողովուրդը ունի մեկ ընտրություն։ Դա ուժեղ Հայաստանի ընտրությունն է։ Մենք հավատում ենք այդ ընտրությանը։ Մենք գալիս ենք հաստատելու արժանապատիվ խաղաղություն, անվտանգ Հայաստան, սահմանված, պաշտպանված սահմաններ։ Հայաստան դաշինքն է, ամուր պետականության շինարարը և երաշխավորը։ Դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ընկեր Իշխան։ Բարեկամներ, այսօր մեր երկիրը և ժողովուրդը կանգնած են տարածաշրջանային նոր մարտահրավերների դիմաց։ Ամեն օր մեր առջև ծառանում են նոր ռիսկեր և սպառնալիքներ։ Գործող կառավարության գործունեության ընթացքում Հայաստանը առաջատար տարածաշրջանային դերակատարից վերածվել է տարածաշրջանային պարզ գործոնի։ Ինչ պետք է անել, որպեսզի մեզ հետ նորից հաշվի նստեն։ Այս կներկայացնի Հայաստան դաշինքի առաջնորդ, Արցախի Հանրապետության առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, տիկնայք և պարոնայք, շատ կարճ պետք է արտահայտվեմ անվտանգության և արտաքին հարաբերությունների ոլորտի մասին։ Չեմ ուզում մանրամասն պատմել, թե ինչ է կատարվում այստեղ, բոլորդ համոզված եմ լավ գիտակցում եք, այն կարելի է բնորոշել մեկ բառակապակցությամբ։ Լիակատար ձախողում։ Սա է ներկա վիճակը այս ոլորտներում։ Առաջին անհրաժեշտ գործողությունը, որ կատարելու ենք անվտանգության ոլորտում, զինված ուժերի մարտունակության վերականգնումն է։ Ոչ թե պատերազմի, այլ արժանապատիվ խաղաղություն ապահովելու համար, քանի այլ ճանապարհ ուղղակի չկա։ Բանակը երկրի անվտանգության ողնաշարն է։ Այն պետք է լինի ժամանակակից, առավելագույն չափով պրոֆեսիոնալ և մարտունակ։ Մեր բանակը աջակցության և լուրջ բարեփոխման կարիք ունի։ Եվ դա լինելու է իրական բարեփոխում, ոչ թե ելակային կամ ներքնաշորային բարեփոխում։ Մենք պետք է բարձր տեխնոլոգիական սպառազինության արտադրություն կազմակերպենք Հայաստանում։ Մենք պետք է ստրատեգիական ռազմական պաշարներ ստեղծենք Հայաստանում։ Պատերազմն ցույց դրեց մեր ծայրահեղ խոցելիությունը փոխադրումների կազմակերպման առումով և այդ ռիսկերը ապագայի համար մենք պետք է բացառենք։ Ազգային անվտանգության ծառայությունը
պետք է կրկին երկրի անվտանգության հարցերով զբաղվի, այլ ոչ թե հիմար հանձնարարություններ կատարի։ Սատանա փնտրելու, ՀԴՄ կտրոններ ստուգելու կամ անդիմադիրներին հետապնդելու հանձնարարականներ։ Այնտեղ ծառայում են բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող սպաներ, որոնց համար համոզված եմ այդպիսի հանձնարարականները վիրավորական են։ Մենք միջոցներ ենք ձեռնարկելու, որպեսզի այլևս երբեք թույլ չտանք ԱԱՑ-ի փոխակերպումը քաղաքական հետախուզության։ Ոստիկանությունը ստեղծված չէ մեկ պաշտոնյայի անվտանգ տեղաշարժը կազմակերպելու, նրա քմահաճույքները բավարարելու եւ հիվանդակին վախերը սպասարկելու համար։ Մենք կվերադարձնենք ոստիկանությունը բացառապես Հայաստանի Հանրապետության օրենքներով նախատեսված գործառույթների դաշտ։ Աննորմալ է այն, ինչ այսօր մենք տեսնում ենք գրեթե ամեն օր։ Առաջին անհրաժեշտ քայլերը, որոնք մենք ձեռնարկելու ենք արտաքին քաղաքականության ոլորտում։ Մենք կդադարեցնենք միջազգային ասպարեզում այսօր կիրառվող էժանագին շուստրիության քաղաքականությունը։ Ստե այլ բառ է գրված իմ մոտ, ճարպկությունները։ Ես ավորակում եմ հենց շուստրիություն, դիշու, էժանագին շուստրիություն։ Միայն հիմարները կարող են զբաղվել դրանով ժամանակակից թվային աշխարհում։ Մենք կվերականգնենք վստահությունը երկրի հանդեպ որպես կանխատեսելի եւ հասկանալի գործընկերոջ։ Երկկողմանի մակարդակով կառաջարկենք մեր բարեկամներին համագործակցության նոր եւ հասկանալի օրակարգ։ Պարտությունը պատերազմում չպետք է սահմանափակի մեզ պարտվածի բարդույթով։ Հավատացնում եմ ձեզ, մոտակա տարիների համար սա լինելու է ամենից դժվար հաղթահարվող խնդիրներից մեկը։ Պարտությունը ծանր հարված է եւ մենք պետք է օգնենք մեր ժողովրդին, մեր երկրին հաղթահարել այն բարդույթը, որը անխուսափելի առաջանում է այսպիսի պարտություններից հետո։ Մենք ունենք արագ վերականգնման ներուժ եւ մենք կանենք ամեն ինչ, որպեսզի դա հետաքրքիր եւ կենսական կարևոր հարց դառնա նաեւ մեր դաշնակիցների ու առաջերտին Ռուսաստանի համար։ Իրոք չափազանց կարևոր է ձևավորել նոր օրակարգ։ Մենք չենք կարող նոր գաղափարներ առաջ չբերել, մենք չենք կարող մտածել, թե անցած պաշարի վրա կարող է ամեն ինչ շարունակվել նույն ոճի, նույն ծավալի եւ նույն շրջանակների միջև։ Մենք ի վիճակի ենք մեր բարեկամների, մեր դաշնակիցների հետ ապահովել եւ պաշտպանել Հայաստանի Հանրապետության շահերը։ Մենք կվերականգնենք նաեւ մեր կորցված դիրքերը միջազգային կառույցներում եւ առաջերտին անվտանգության հարցերով զբաղվող կազմակերպություններում։ Այս հարցերի շուրջ կարող եմ շատ երկար խոսալ, բայց սա այն սերուցքն է, որը ցանկացա այսօր արտահայտել
ունեմ խորը համոզմունք, որ մենք ի վիճակի ենք շատ արագ այս հարցերին այնպիսի լուծումներ տալ, որ ապագայում երբեք նման իրավիճակներում երկիրը եւ մեր ժողովուրդը չհայտնվի, երբեք։ Ուրեմն մենք պետք է շարժվենք դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Սիրելի բարեկամներ, մենք փորձեցինք շատ հակիրճ եւ կոմպակտ ձևով պատմել մեր ծրագրի հիմնական դրույթների մասին։ Եվս մեկ անգամ ուզում եմ նշել, որ այն բաց է քննարկումների համար։ Իսկ հիմա թույլ տվեք ներկայացնել մեր թիմի այն հատվածը, որ ամենաակտիվ ձևով աշխատել է մեր երկրի զարգացման նոր օրակարգի ձևավորման վրա։ Իրենք կդառնան նաև այն լոկոմոտիվը, որը կիրականացնի մեր ծրագիրը կյանքի կոչելու հետևողական և ծանր աշխատանքը։ Այսպիսով, բեմ եմ հրավիրում Հայաստան դաշինքի անդամներին։ Սաղաթելյան Ռիտա, Մանթաշան Նարեկ, Մսրլյան Էդուարդ, Ավետիսյան Գայանե, Կարապետյան Սարգիս, Համբարձումյան Գագիկ, Միրզոյան Հրաչուի, Մեղրյան Պետրոս, Խալատյան Հայկ, Խերանյան Արմինե, Քոչարյան Լևոն, Վարդանյան Գերասիմ, Նալբանդյան Անժելա, Մադատյան Միրդադ, Մելքոնյան Մհեր, Գասպարյան Իրինա, Սահակյանց Դավիթ, Ղազարյան Արման, Վարդանյան Արփինե, Հայրապետյան Ռոբերտ, Շիրինյան Սայաթ, Հովանիսյան Ավետիկ, Սահակյան Մհեր, Մելքոնյան Ռուբեն, Ղազարյան Ռիմա, Դանիելյան Գառնիկ, Գևորգյան Արկիշտի, Կրպեյան Ասպրամ, Արուշանյան Արուշ, Նազարյան Գեղամ, Մանուկյան Արեքնազ, Խաչատրյան Արթուր, Սարգսյան Արթուր, Եփրեմյան Մարիաննա, Ավետիսյան Թադևոս, Վարդևանյան Արամ, Գյուրեղյան Արմենուհի, Սեթրակյան Դավիթ, Կիրակոսյան Ելենա, Սիմոնյան Աշոտ, Ստամբուլյան Հրիփսիմե, Զաքարյան Մխիթար, Թևանյան Անդրանիկ, Խամոյան Ագնեսա, Վարդանյան Աղվան, Մանուկյան Գեղամ, Վարդանյան Քրիստինե, Ղազինյան Արտուր, Մինասյան Արծվիկ, Վարդանյան Էլինար, Օհանյան Սեյրան, Ռուստամյան Արմեն, Հովանիսյան Վահե, Թավադյան Արմեն, Սողոմոնյան Վիկտոր, Չարչյան Արմեն, Խաչատրյան Ալեքսանդր, Գալստյան Լիլիթ, Հակոբյան Վահե, Գրիգորյան Աննա, Սաղաթելյան Իշխան և Ռոբերտ Քոչարյան։
Հարգելի եւ սիրելի բարեկամներ, այս դալիճում եւ այս բեմին մեր թիմն է։ Բայց ոչ մի դալիճ Հայաստանում հնարավորություն ոչ մի դալիճ չունի տեղավորել մեր ամբողջական թիմը, իսկ դա տասնյակ հազարավոր հայրենասեր մեր քաղաքացիներն են։ Իրենք բոլորը մեր թիմի անդամ են, մենք ծառայելու ենք իրենց եւ մենք անկնկալում ենք իրենց աջակցությունը։ Ուրեմն առաջ դեպի ուժեղ Հայաստան, ամենից լավ Հայաստանի հավաքականի հետ։ Եթե Հայաստանը, եթե Հայաստան դաշինքը։ Եվ շնորհակալություն ձեզ բոլորիդ, որ լտվել եք այս գործին։ Շնորհակալություն ձեզ։ Լավ է լինելու խոստում չէ, գործ